Սերը երբեք չի մոռանում, հեռուստասերիալում Սեդան հերթական անգամ չարաշահում է Սեմի վստահությունը և օգտվում նրա վերաբերմունքից։ Շատ թե քիչ մտածելուց հետո նա որոշում է, որ կրկին պետք է Սեմին խնդրի իրեն հետ ընդունել։ Սեմը հարցնում է, արդյոք այդ որոշումը վերջնական է, որ Սեդան կրկին չի խաբելու իրեն կամ փախչելու։ Սեդան էլ դեռ չհաշտված կրկին արդարանում է, որ ժամանակին ինքը ստիտված է եղել ստել, որ դա իր նախաձեռնությունը չի եղել։ Այդպիսով նա կարծես ինքն իր համար հող է նախապատրաստում, որ հետագայում սուտ խոսելու դեպքում իրենից պատասխան չպահանջեն։ Սեդան ասում է, որ եթե հանկարծ ինքը իմանա, որ Սեմը իրենից վրեժել ուտում, դա վերջնականապես իրեն կսպանի։ Սեմն էլ խոստովանում է, որ ինքը դեռ զգացմունք ունի նրա հանդեպ, պարզապես չի կարողանում մոռանալ անցյալը։ Այսպիսով կարելի է համարել, որ Սեմ Սեդա զույգը վերամիավորվում է։ Իսկ այս ընթացքում Ռոզանի ցուցմունքից հետո Սեմին կրկին կանչում են հարցաքննության։ Սեմը զարմացած է, թե ինչու են իրեն կանչել, իսկ քննիչը վստահ է, որ Ռոզանը ճիշտ է ասում։ Այս անգամ արդեն քննիչը չի բավարարվում ընդհանրական հարցերով, այլ կոնկրետ հարցեր է տալիս. Որ ժամին են Սեմը և Սեդան դուրս եկել քաղաքից, որ ժամին են հասել ամառանոց և այլն։ Քիչ անց քննիչը պատրաստվում է նաև նույն հարցերը տալ Սեդային, իսկ նրան ոչ մի բանի շուրջ նախապես չեն պայմանավորվել, թե տվյալ պարագայում ինչ են ասելու քննիչին։ Ալիկն էլ գնում է Վարդանի բարեկամուհու Նարինեի տուն նրան հարցեր ուղղելու։ Մեքենայում է նաև Ռուբենը, ով առիթը բաց չի թողնում ու ցանկանում է խոսել իր և Աննայի հարաբերությունների մասին։ Ալիկն էլ ասում է, որ հիմա դրա ոչ տեղն է, ոչ ժամանակը, բայց ինքը որևէ խնդիր չի տեսնում ու այլ վայրում իրեն կարող են հանգիստ խոսել այդ թեմայի շուրջ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Սեմին տցերպակալեն սուտ ցուցմունք տալու համար։ Գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։Սիրուններս, բարև ձեզ, ձեր սիրած ռուբրիկայի օրն է եկել, հիմա այստեղ պատուանը կթողնենք, եթե հետաքրքրող հարցեր կան, կարող եք գրել։ Ասում եմ Սեմի հրաշքներ։ Հրաշքները դուք եք ժողովուրդ։ Մենք ինչ։ Չա գրած։ Իսկ Սեմը և Սեդան նրա սիրուններն են, շատ ենք սիրում նրանց հրաշքները։ Այդ ոչ մեկ չգիտի, այդ գիտի մենակ Անահիտ Բախտիարյանը։